խոսքը չի կարող անցնել սահմաններ, որտեղ արդեն խախտվում են այլ անձի իրավունքներ։ Որևէ մեկի համար դա հանրային փաստ է, որ երրորդ նախագահ Հայաստանի Հանրապետական կուսակցության ղեկավարն է, քաղաքական ուժի ղեկավար եւ մի քաղաքական գործիչ է, եւ որ մյուս քաղաքական գործչի անձը բարի համբավը ամանորդող տեղեկություններ է արտահայտում հրապարակներ, դա չի կարող որևէ պարագայում դիտվել քաղաքական խոսք ոչ մի դատարանի կողմից։ Սիկլասյանն ասում էր, որ ինքն էլ փաստեր ունի, փաստաբաններ ունի, ըստ էության դուք կարծես թե հարցականի տակ եմ դնում ամբողջությամբ փաստարկված այդ լինելու հանգամանքը։ Ասում եք, որ որևէ փաստ չկա այդ մասով, այսինքն որևէ հիմնավորում չի կարող։ Եվ նշում էր, որ որևէ մեկի համար գաղտնիք չէ այդ փաստը։ Տեսեք, ես շատ սպառիչ պատասխանեմ ձեր հարցին։ Փաստեր չեն կարող լինել, որովհետև այդպիսի իրողություններ գոյություն չեն ունեցել։ Եթե կան ճակերտների մեջ ասեմ, նշվում է, որ կան, դատարանը անպայման այդ տեղեկությունները կպահանջի եւ դատարանում կուսումնասիրվի։ Ես միանշանակ պնդում եմ, որ այդպիսի փաստեր չեն կարող լինել, որ պարոն Սուքյասյանը իր փաստաբանների միջոցով իր իրավունքների պաշտպանությունը իրականացնել, ոնց որ իմ կարծիքով պատրաստվում է։ Հիմա մենք դիմել ենք դատարան, հրապարակային է լինելու դատաքննությունը, որը մեկը զրկված չի լինելու այդ շագերտավոր փաստերին ցանոթանալու, դուք նույնպես կարող եք գալ դատարան եւ տեսնել, թե ինչպես հիմնավորվեց այդ, այսպես ասած, 100 միլիոն դոլարի, ասենք, պարտվելը Բադեն-Բադեն կազինոյին։ Ոչ, ազգային ժողովի ամբիոնից, որտեղից որ կատարվել է այդ հայտարարությունը։ Պարոն Մակինյան, հաշվի առնելով թե ով է Խաչատուր Սուքյասյանը մեր անձը, հա, նաև պաշտոնը, նիկոսը պաշտոնը, որն է վարը եւ վարը իշխանական շրջանակներ, ի՞նչ ակնկալիքներին մեկ այսօրվա դատական համակարգից կարողանան առաջացի քննություն իրականացնել եւ որոշում Ես ընդհանրապես այսօրվա պետական իշխանության համակարգից խոսքը դատարաններին չի վերաբերվում, դատարանների կոնկրետ անձանց մասին կարելի է խոսել, չեմ ուզում կոնկրետ անձանց անուններ հիմա հնչեցնեմ, այսօրվա գործադիրից ինչ ակնկալիք ունեմ, որ այնպես վարվե, որ վաղը եւ մյուս օրը իրենց գործողությունների համար պատասխանատվությունը իրենց նկատմամբ մեղ լինի եւ իրենց սերունդները չամաչեն։ Տեսեք, որը մեկը հույս չունենա, ես մի շատ կարևոր բան եմ ուզում ասել, որ հնարավոր է լինելու պատմությունը աղավաղել։ Սա միջնադարը չի։ Տեսեք, դուք ձայնագրում եք, տեսագրում եք, հա, միլիարդավոր տերաբայթերով ինֆորմացիա կա, թե ով ինչով է զբաղվել ընդհանրապես, ով ինչ հայտարարություն արել, ով ինչ արել, ով ինչպես է գործել, հա, այդ ամեն ինչի համար վաղը մարդիկ պատասխան են տալու։ Բոլորս ենք պատասխան տալու մեր գործողությունների համար։ Որևէ մեկը հույս չունենա, ասենք, թե մոռացել եմ ես Զորաբ Նացականյանին այն տրամաբանության մեջ, որ BBC-ի լրագրողին հարցազրույցի ժամանակ խոսում է ինչ-որ փողով ճամփրուկներ տանել բերելու մասին։ Բարգելի պարոն Նացականյան, երբ որ պատերազմից անմիջապես հետո դուք հրաժարական տվեցիք, հիմա դուք ուր եք։ Բոլորս լավ գիտենք, որ պատերազմը երկու կողմ ունենում՝ դիվանագիտական եւ ռազմական։ Բա ո՞ր է մեր դիվանագիտական պարտության մեղավորը։ Ո՞ր է մարդը։ Այդ ինչ ճամփրուկներ էր։ Պետք չէ՞ լի անընդհատ էս մեր հասարակությանը առանց այդ էլ մեր հասարակությունը ամեն օր ապրելու խնդիր է լուծում, հա։ Այսպես բաները լսացնել, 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 այդ ինչ ճամփրուկներ էին։ Ո՞ր են այդ քրեական գործերը։ Դուք չեք լսել այդ հարցազրույցը։ BBC-ի լրագրողին, եթե չեմ սխալվում, 1 տարի առաջ այդ հարցազրույցը եղել։ Հիմա ես էլ հարցնում եմ պարոն Նացականյան, դուք գնացել եք ոստիկանություն, դատախազություն, հաղորդում տվել եք, դուք տարել եք ճամփրուկներով ինչ-որ մեկի գումար եք տվել։ Այ այսպես մեր հասարակությունը բաժանվեց երկու մասի։ Այսպես առաջացավ ատելությունը։ Մարդիկ մտածեցին, որոնց մոտ տեղեկատվությունը քիչ է, էլի տեսեք հարգելներս, որ իրականում էս ամեն ինչը ճիշտ է։ Ու սկսեցին չարանալ։ Սկսեցին չար իրենց դժբախտությունների, անհաջողությունների պատճառները սկսեցին մանգալ իշխանողների մեջ, իշխանության մեջ։ Իսկ այսօր ինձ մարդիկ ասում են, որ պարզվում էր, մենք մինչև 2018 թվականը մենք մի երկրում էինք ապրում, ու չենք հասկանում, որ երկրում ենք ապրում։ Այդ ցավ չի ծեր։ Ասում են, ինձ պարզվում էր, լուրջ երկրում ենք ապրում, ուժեղ, արժանապատիվ, այի ժամանակ էինք հպարտ։ Երբ որ մենք դուրս էինք գալիս արտասահման, ու հպարտորեն ասում էինք, որ մենք հայ ենք,
Ես այս օրել եմ ասում, վաղրել եմ ասում, որտեղ մենք պարտված չէ։ Ակնկալիքներ ունեք, որ արդարությունություն ունենք։ Մենք ոչ թե ասիվ ակնկալիքներ ունենք, այլ ակտիվորեն այդ արդարությունը պահանջելու ենք։ Մենք նստող սպասողներից չենք, թե արդ վերևից բանանան կամ արդարությունը կլինի մեր գլխին, թե չէ։ Մենք պահանջելու ենք արդարությունը, որովհետև իմ մեջքի հետևում Հայաստանի Հանրապետության դատարանն է, որտեղ արդարադատությունը իրականացվում է։ Եթե պաստորին սա միակ հայցը չի լինելու, երբ լինելու է շարունակական։ Եթե կշարունակվեն, այո, համանարկող տեղեկությունները, այո, կլինի շարունակական։ Այո, այսու հետ բոլորը իրենց ասածների համար պետք է գան դատարան և դատարանում պատասխան տան։ Պարոն Մակինյան, դուք ասացիք, որ հիշեցրիք BBC-ի հարցազրույցը Զոհրաբին Ացականյանի, երբ որ մենք հարցման դիմել էինք պաշտոնապես արտաքին գործերի նախարարություն, մեզ պաշտոնապես պատասխանել էին, որ փաստեր չկա, միայն խոսքը պատկերավոր դարձնելու համար է Զոհրաբին Ացականյանը օգտագործել այդ խոսքը, թե ճամփունքներով գումարներ էին տանում նախագահական նստավայր։ Հնարավոր է այսպես էլ հայտարարեն, թե լի պատկերավոր դարձնելու համար արդյունքում այդ հայտարարությունն ավելի մեծ ուժ է ունենում, քան օրինակ պաշտոնական հերքման փաստը։ Ուհանության մոտ ձևավորվում է այլ կարծիք, այլ ենթադրություն եղածի վերաբերյալ։ Տեսեք, սարսափելի է, երբ որ Հայաստանը արտաքին աշխարհում ներկայացնող անձը չի հասկանում, որտեղ ինչ է խոսում։ Դա սարսափելի է։ Եվ եթե ԱԳՆ-ն կարծում է, որ կարելի է անվանարկել իշխանությանը առաջի դեմքի մակարդակով, ԱԳՆ-ին, խոսքը Զորաբին Ացականյանի մասին է, ու դա փորձել սղղացնել խոսքը պատկերավոր դարձնելու տակ, ես առաջարկում եմ պարոն Զորաբին Ացականյանին հետ այսու այդպիսի պատկերավոր միտք լինելու պայմաններում սկսի հեքիաթներ գրել և մտածի, թե ինչ պատասխան է տալու այն իշխանություններին, որոնք իրենից սպասելու են և ակնկալելու են պատասխաններ կապված 2018-2020 ընթացքում ընդհանրապես Արցախի հարցերին վերաբերվող այդ բանակցությունների լինելու, չլինելու, պայմանների, ձևերի, չափերի մասին։ Ինչ նշանակում պատկերավոր խոսք, երբ որ կոնկրետ դու անվանարկում ես քո երկրին։ Երբ որ կոնկրետ, ասենք, BBC-ին պատկերացնում ենք, չէ՞, BBC-ում հաստատված ճամփրուկներով տանում վերում է, հետո ասում ես պատկերավոր խոսք եմ ասել։ Ես էլ առաջարկում եմ գնալ եւ այդ պատկերավոր խոսքը օգտագործել հեքիաթներում, բայց չմոռանալ, որ պետք է պատասխան տա ինձ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ձեզ, մեր երեխաներին, թե ինչպես ունեցանք այդ տապալումը դիվանագիտական ոլորտում և հիմա որտեղ է Զորաբին Ացականյանը և ինչու է զբաղված ընդհանրապես։ Այսինքն վերջ կարելի է հրաժարականի դիմում գրել ու գնալ, ես օգտվելով առիթից, ուզում այդ մասին էլ ասեմ, որը մեկի մտքով չանցնի, որ հնարավոր է տապալել հանրապետությունը և հրաժարականի դիմում գրել ու գնալ, դա այդպես չի լինելու։ Բոլորը պետք է իրենց արածների համար, չարածների համար, որոնք պետք է անեն, պատասխան տան։ Մենք պատմական շանս ենք ունեցել։ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ այն մարդկանցից է, որ պայքարել է այդ պատմական շանսը հասնելու այն արքավիճակին, որ մենք ունեցել ենք հայկական երկու պետություն, և հիմա ասենք քարոզարշավում մեկը, ով մուրճով թռվռում է, էլի խոսում է բադեմ-բադեմներից, վերջ, այլևս այդպես չի լինելու։ Մենք կտրելու ենք այդ սուտ ընդհանրապես սատի ոտքեր։ Փաշինյանի ասացների հիմքով հայցը մեր բավարարվել է, հայցը ճակերտների մեջ, դա պարոն նախագահի 24 ժամ իրեն տրված, Նիկոլ Փաշինյանին տրված ժամկետներ և քար լռությունները մյուս կողմից։ Այո, այդ հայցը բավարարվել է իլուր ամբողջ աշխարհում։ Հասկացաք, ես որ հայցի մասին եմ խոսում։ Ես խոսում եմ բարոյական հայցադիմումի մասին, որը պարոն նախագահ հնչեցրել է, և դրա պատասխանները մինչև այսօր չի ստացվել։ Այսինքն դա ավելի ծանր քան թե
Ոչ թե ցանակշիր եմ համարում, այլ դրանք տարբեր հարթություններում են։ Ոչ, մենք չի կարող իրավականը բոլորի ակնի հետ նույն կշերտում դրվել կշերտը տարբեր հարթություններում գնացող պրոցեսներում։ Շնորհակալ եմ, մի մեծացել տամ։ Կապ չունի, ով է զրպարտողը կամ ով է նմանատիպ հայտարարություններ հնչեց նորա պաշտոնյա, պատգամավոր, թե օրինակ հասարակ քաղաքացի եւ այդ դեպքում պատասխանատվության այդ տեսակ չի նախատեսվում, որտեղ բարձր ամբիոնից էի վերջով հնչեցվել եւ կարծես թե բարձր ամբիոնից պատգամավորի կողմից հնչեցող հայտարարությունները այսպես որպես հալածյուղի տեղ են ընդունում, որպես ճշմարտություն են ընդունում, արդյոք այդ դեպքում ավելի մեծ պատիժ, այսպես ասեմ, կամ չգիտեմ, դուգանք չի նախատեսվում։ Այստեղ պատժի հարց չի, քաղաքացի իր քաղաքացիական սովորական քաղաքացիական իրավացված, բայց տեսեք, այո, իհարկե պաշտոնատար անձի խոսքը ընդհանրապես ավելի ընկալելի է հանրության մոտ եւ այդ դեպքում պաշտոնատար անձի խոսքը ավելի հանրությունը, այսպես ասած, այո, վստահելի կարող է վերցնել եւ այսպես այդ տեխնոլոգիաներով ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը, տեսեք, վարձրացրեք YouTube-ից իր ելույթները։ Տարբեր Նիկոլ Փաշինյանները, ես իմիջիալից էս վերջերս նայում եմ այդ մասին էլ խոսեմ, որ 2018 թվականի ապրիլին խոսում էր, որ պետք է սպառողական վարկերի բոլոր տոկոսատրույթները, բանսենս, այսպես ասած, դրանք զրոացվեն եւ այլ եւ այլ։ Երբ որ 2020 թվականին, եթե չեմ ստանում, Տիգրան Ուղիխանյան այդ հարցը բարձրացրեց, ես էլ ձեր ռեկ առնում։ YouTube-ն կա, որսեք նա։ Դասեք այդ սուտը գեներացրելով, մենք ունենք այս իրավիճակը։ Մենք նաեւ այդ սուտը, այդ փոչիկը նաեւ պայթեց 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Այնտեղ իրականություն, երբ որ խոսում էին, որ օդը փակա առավելքան երկրով։ Բոլոր ստերը պայթեցին պատերազմի ժամանակ։ Հիմա օրենքը չի տարանջատում, օրենքը չի տարանջատում, Պաշտոնյան է ասել, կամ չգիտեմ, սովորական դերագրողը։ Այդպեսի հստակ տարանջատում չունի։ Կարևոր է, որ խոսքը լինի տվյալ դեպքում զարգացական հրապարակային, հրապարակային խոսքը կա թիվ 1 ամբյոնից Հայաստանի Հանրապետության խոսքը հնչի։ Մենք ունենք նախադեպեր, երբ որ դատարանը որոշում է կայացրել, բայց Պաշտոնյան հրաժարվել է ներողություն խնդրելուց, ինչ է կարծում ես դեպքում կարող է շարունակական։ Հիշեցնեք ինձ այդ նախադեպի մասին։ Օրինակ Արսեն Թորոսյան, վերջերս խոսով Հարությունյանը, դատիերսվե կներեք Արման Բաբաջանյանին, որը եւս դեռևս ներողություն չի խնդրել։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Արսեն Թորոսյանը ներողություն թե հերքման տեքստ, ես կարող այդ մասով, հա, մի փոքր շփոթեմ, բայց ամեն դեպքում դատարանի, այո, որոշ պահանջը կատարվել է, չկա այդպիսի բան։ Արսեն Թորոսյանի դեպքում, եթե չեմ սխալվում, Facebook-յան իր էջն էր ապա ակտիվացրել, բայց մեկ այլ եղանակով, էլի հրապարակային, եթե չեմ սխալվում, դա հերթում է նպագրվել այդ հերքման տեքստը։ Դատարանի դատական ակտերը չկատարեն, հանցագործում է։ Այն միջավայրում, երբտեղ ունենում նման իրադարձություններ, այդ իրադարձությունների համար որոշները պատժվում են, որոշները, ովքեր որ ավելի յուրահատուկ են կամ ունեն որոշակի հարաբերություններ, չեն պատժվում հասարակից մեկնաբանից։ Իսկ Խաչատուր Սյոքյասյանի եղբոր դեպքը ես չեմ մեկնաբանում, որտեղ դա իմ մեկնաբանության դիտույթը ընդհանրապես ցույց է, ես այդ գործով չեմ ներգրավված, ոչ որպես պաշտպան, ոչ դատավորության որևէ կողմ, իսկ հիվանդանություն գտնվել, չգտնվել ինտերյուից դուրս հարցը։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ձեր հարցին, այո, այսօր մենք կարող ենք հստակ ֆիքսել, որ գործադիրի ղեկավարը ընդհանրապես տարբերակված մոտեցում է ցույց տալիս իր հրահանգներով, իշխանահաջող, անձանց ընդհանրապես և ընդդիմադիր գործունեությամբ զբաղվող անձանց և շրջանակների։ Այդ հանրային փոստ է։ Այստեղ ես չեմ մոռանում, մի անգամ ես արդի օգտագործել եմ էլի գիշեր, որ մենք
ցույց տվեցինք ազգային անվտանգության ծառայությանը մեր հաղորդումը եւ ԶԼՄ-ներից ներկայացված փաստերով, որ գործադիրի ղեկավարի օգնականը միջամտել է կոնկրետ դեպքերով, կոնկրետ գործերով քննության հոսքանավարտության մասին է եւ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախարությունը այդ իրավիճակը որակեց որպես խորթակություն քննիչի դա ծիծաղելու է դա շատ վատ հա այսպես ասած դա իղտանող գնահատականներ են ամենակում մենք շարունակելու ենք գործունեությունը եւ պայքարը այս հասանելի բոլոր հնարավորությունների օգտագործմամբ որոնք օրենքով չեն Եկ պարոն Մակինյան, քանի որ ուղիղ եթեր է մեր հեռուստադիտում էդիտորների համար հիշեցրեք, հա, պարոն Սոթրասյանի արտահայտությունները, որոնք համարում եք վիրավորանք եւ զրպարտություն։ Ես եկեք ուղղակի մեջբերում կատարեմ այս դիմումից, որ ոչինչ բաց չթողեմ, հա։ Մենք զրպարտչական ենք որակել եւ պահանջում ենք երկեր տեքստը, որտեղ Պարոն Խաչատուր Սուկյասյան օգտագործել է հետևյալ նախադասությունը. Բոլորդ լավ գիտեք, երրորդ նախագահ 100 միլիոն դոլարից ավել կազինոն կրվել է նույն Բադեն-Բադենում արտահայտությունը։ Սա մենք դիտարկել ենք եւ իրականության մեջ ինքը ասի մեր դիտարկումն է զրպարճական եւ անվանարկող եւ ակնհայտ իրականությանը չհամապատասխանում։ Շնորհակալություն ձեզ։ Նիստերը բաց են լինելու, կարող ենք մասնակցել։ Այո, նիստերը բաց են լինելու, ես այսօր չէ, նիստ չի կարող լինել, որտեղ հենց հիմա ես նոր հայցադիմում մտկակվում դատի։ Համոզված եմ, որ բաց կլինի, որովհետև չեմ կարծում, որ այնպիսի տեղեկությունների հապարակման մասին խոսք լինի, որը օրենքով պաշտպանում։ Շնորհակալ եմ, լավ եղեք։ Շնորհակալություն։